Մի բաներ ասեմ։ Կիրիլը Մերիբյան Ալիևային օրդեն տվեց, մեդալ տվեց, չգիտեմ ինչ տվեց։ Այն մարդը, որ քրիստոնյաների դեմ է, Թուրան ա սարքում, православный, христианский առաջնորդը տվեց դրան մեդալ։ Պուտինն էլ մեր Եզրասին տվեց։ Նորմալ, ա։ Բայց Ռուսաստանը կամ Ադրբեջանը Մերիբյանին չի ասում, նրա ձեռքից, Կիրիլի ձեռքից մեդալ ես վերցրել, բան արա, դուրս արա պաշտոնիցդ։ Ոչ էլ ռուսերը Կիրիլն են ասում։ Նույն ձև ոչ մեկ Պուտինին չի ասում։ Ինչ ա եղել, ինչ եք խառնվել։ Մարդը երեխա ունի։ Հա, հանկարծ չասեք Վազգեն երեխա ունի։ Սովետական Միության ժամանակ вообще սեքս չկար, հլա մի հատ էլ Վազգեն ունենար։ Ու ինքը մահացել է, ի հայտ տենց բան չի եկել։ Ավել պակաս չխոսաք։ Բիզնեսները չէր կարա հաստատ ինքը ունենար։ Հակառակ ձեռքից սխտանում էին։ Մասնավոր սեկտոր էր։ Մենակ զավոդի դիրեկտորները ինչ որ կողքից լևի ցեխեր էին բացում, ցեխավիկ էին ասում իրանց։ Մոսկվան բաներ, զավոդ էր բացում, պլան էր դնում, ինքն էլ կողքում մի հատ ցեխում երկու հատ ստանոկ դնում էր, արտադրում էր, ծախում էր, տակից ցեխավիկ էին ասում դրանց։ Մասնավոր սեկտոր չկար, նենց որ էն վեհափառը հաստատ չի բան արել, թալանել, նա, ասեմ ձեզ, վարիանտ չէր։ Էն վեհափառ էր, չկպնեք Վազգենին, всё։ Արդեն սա խաղեր խաղացել են, Գարեգին երկրորդի հարցել ուզեցին, հիմա գնացին Վազգենին։ Ամբողջ եկեղեցին քանդեք, քանդեք, ինչ հայկական կա, քանդեք։ Էսա կտեսնեք, հասնելու է ժամանակը, բաններ են քանդելու։ Ոնց որ էս չի սարքվելու, չմտածեք սարքելու են։ Ծիծեռնակաբերդը չեն սարքելու, ասելու են սարքելու են, բայց չեն սարքելու, դրանք պիտի քանդեն։ Հետո որ ասեն փլուզված ա եղել, ավելի շատ փլուզվեց։ Շատ էր փլուզված, բան տակը չէր մնացել, էլի փլուզվեց, չեն սարքելու։ Եթե մտքներին կար սարքեր, արդեն սարքած կլիներ, խնդիր չի, պատեր են։ Ես իմ ինչ կառույց չի։ Ես իմ ինչ մշակութային բան չի։ Մշակութն աղասիկ ա, բայց ես իմ ինչ բան պետք չի տեղ, արխիտեկտոր պետք չի։ Ես իմ ինչ, ոնց են ասում, արխիտեկտորներին, զոդչի պետք չի տեղ։ Բայց չեն կառուցել, իրանք ուզում են քանդեն, դուք ասեք կամաց, կամաց փլվեց, կգան գիշերները կքանդեն, մի քիչ պատ կքանդեն, մի հատ քարը կգցեն, երկրորդ օրը երկրորդ քարը կգցեն, բան կասեն, հա, դե փլուզվեց, всё։ Չէ, սպես կասեն չի նորոգվում, հնարավոր չի, ոնց որ հիմա են ասում, հնարավոր չի, ինչ է, ինչ է, ինչ կոնստրուկցիա հնարավոր չի նորոգել, ես չեմ հասկանում։ Պատ չի, ոնց հնարավոր չի նորոգել։ Էդ ոնց էին սարքել։ 60-ականներին կարային սարքեին, հիմա չեք կամ սարքեք։ Էսա սպասեք, էսա հերթը բանինները հասնելու, եռաբլուրիները հասնելու։ 500 000 թուրք գալու են, ազդվելու են այդտեղ տեսնելով։ Թեկուզ ահագին ճանապարհից հեռու է, միևնույն է, ազդվելու են, դա էլ են քանդելու։ Հələ չեմ ամեն հայրենի կինոթատրոն սարքած է, ինձ շենք ուզում են քանդեն հաստատ։ Մի հատ ստոլբա քանդած, ոչ մի ձև չեն սարքում։ Կամաց, կամաց որ քանդեն։ Շատ սիրուն շենք է, բան, մշակութային։ Ես ասում եմ, մի կպեք, ոչ Ծառուկյանի տնին, ոչ բանի, Ալեքսանյանի տնին, մի կպեք։ Դրանք բոլորը մշակութային աղասիկներ են այսօրվա։ Այ ոնց որ այդ շենքերը։ Այդ հին շենքերը որ կան, կինո, ես իմ տեսնում եք սիրուն, այդ սաղ մի մարդու տուն ա եղել։ Բանը, կոմունիստներն են կուլակաթափարը վերցրել են, շենք են սարքել, մի քանի հոգու են տվել։ Սաղ Աբովյան փողոցը, Չարենցի փողոցը, այդ պուճուր-պուճուր սիրուն հին տները, սաղ մշակութային աղասիկներ են, արժեքներ են մշակութային։ Ու մի հոգու տուն ա այդտեղ էլ։ Վերցրել են, բան են արել։ Բնակելի շենք են սարքել, տարբեր մարդկանց են տվել։ 4-5 բնակարան են սարքել։ Նույնը հիմա այդ մեր օլիգարխների տները, բոլորը մշակութային արժեքներ են։ Նայում ես սիրուն Ծառուկյանին երևում անդեղից։ Հա, իսկ կուզենայի այդտեղ Պիոներ պալատ չէ, մանկական ինչ-որ բան լիներ, չգիտեմ, էլի։ Շատ շքեղ սիրուն շենք ա։ Նենց որ բան մի արեք, դրանք էլ հնում հետո են ասելու, որ մշակութային արժեք ա, ձեռ մի տվեք, մարդիկ աշխատել են, տես չի, այդքան հեշտ չի։ Որ հենց աչքներդ գցում եք, ամենտեղ տեսնում եք, այդքան հեշտ չի։ Թե արխիտեկտոր ստроители գործը, թե ինժեներ ստроители գործը, տենց մեծ, սիրուն, շքեղ բաներ սարքած, այդքան հեշտ չի։ Աչքներդ սովոր է պատրաստի վիճակում։ Հլա մի հատ վերցրեք իրանց գծագրերը, իրանց բաները, հաշվարկները, մի հատ տեսեք ինչ ահռելի աշխատանք ա, գլուխներդ կֆռա։ Ուֆ, չգիտեմ։ Վերջ։